խոսել լյարդի ցիրոզի մասին կամ այլ կերպ ասած լյարդի քրոնիկ հիվանդությունների մասին։ Այդ բառը ցիրոզ շատերի մոտ առաջացնում է վախ եւ սարսափ, մարդիկ մտածում են, որ դա դատավճիռ է եւ անխուսափելիորեն մահացու հիվանդություն է։ Կուզեի ասել, որ շատ դեպքերում դա այդպես չէ, բայց դա կախված է նրանից, թե երբ է ախտորոշվում լյարդի քրոնիկ հիվանդությունը։ Նախ, ինչ պատճառներ են առաջացնում լյարդի ցիրոզ կամ լյարդի քրոնիկ հիվանդություններ, դրանք իհարկե ալկոհոլի չարաշահումն են, դրանք հեպատիտ B և C վիրուսներն են, որոնք առաջացնում են քրոնիկ վարակ և լյարդի քրոնիկ վնասում, դրանք ժառանգական որոշակի նյութափոխանակության խանգարումներն են։ Այդ թվում ամենատարածվածը եւ թերևս 21-րդ դարի կարևորագույն խնդիրներից մեկը լյարդի այսպես կոչված ճարպակալումը, որը կապված է շաքարի եւ ճարպերի ոչ նորմալ նյութափոխանակության հետ։ Այս բոլոր եւ այլ մի շարք պատճառները կարող են հանգեցնել լյարդի քրոնիկ ախտարմանը եւ որպես դրա ծայրահեղ աստիճան լյարդի ցիրոզի։ Հաճախ լյարդի ցիրոզը նույնիսկ արդեն առաջանալով երկար տարիներ չի առաջացնում որևէ կանգատներ եւ հիվանդը իրեն պրակտիկորեն շատ լավ է զգում եւ դինում է բժշկի միայն այն դեպքում, երբ առաջանում են ծանրագույն բարդություններ եւ այս փուլում արդեն, այսպես ասած, հետ դառնալու ճանապարհը շատ քիչ հավանական է եւ հետագա բարդությունները շատ դժվար է կանխարգել, թերևս հնարավոր, բայց ոչ միշտ։ Այս հետևաբար շատ կարևոր է ժամանակին պարզել, արդյոք մարդու մոտ կա լյարդի հիվանդության ռիսկի կամ պատճառի գործոններ, ժամանակին դրանք հայտնաբերել եւ կանխարգել, որպեսզի չառաջանան այդ իմասած դժվար կամ չկանխարգելելի հետագա բարդությունները։ Դրա համար պետք է հետևել մարմնի քաշին, պարբերաբար ստուգվել արյան մեջ շաքարի պարունակությունը, ստուգել հատկապես եթե կա ժառանգական նախադրամադրվածություն դիաբետի, պետք է հետևել ալկոհոլի սահմանաչափին, պետք է ստուգվել թեկուզ պրոֆիլակտիկ հեպատիտ B և C վիրուսների վերաբերյալ։ C հեպատիտը հաջողությամբ բուժվում է եւ ուրախությամբ պետք է ասեմ, որ այլևս Միքայելյան հիվանդանոցը ընդգրկված է այն հիվանդանոցների ցանկում, որոնց դիմելով դուք կարող եք հերթագրվել եւ ստանալ պետության կողմից ապահովող ծայրահեղ էֆեկտիվ, այսինքն աննախադեպ բարձր արդյունավետություն ունեցող հակավիրուսային դեղորայքային բուժման համար, որը կրկնում է պետությունը այս տարվանից սկսած ապահովելու է հեպատիտ C-ով վարակված հիվանդներին։ Մի ամփոփելով կարող ենք ասել, որ լյարդի ցիրոզը կարելի է կանխարգելել, եթե այն զարգացել է, բարդությունները հնարավոր է որոշակիորեն կանխարգելել եւ թեթեվացնել, սակայն այդ ամենի նախապայմանն է հետևել ընդհանրապես առողջ ապրելակերպին, այդ թվում մարմնի քաշին, ալկոհոլին, պարբերաբար ստուգվել հեպատիտի վիրուսների համար եւ ժամանակին դիմել բժշկի մասնագետի, գաստրոէնտերոլոգ, լյարդաբանի։ Առողջություն եմ ցանկանում բոլորին։